Պարոն Մեհրաբյան, այսօր ղազախական ԶԼՄ-ները տեղեկություն տարածեցին, որ Ղազախստանը դուրս է գալիս Արժույթի միջպետական կոմիտեի մասին ԱՊՀ 1995 թվականի համաձայնագրից։ Արդյոք սա կարող է ավելի լուրջ զարգացում ունենալ և Ղազախստանը ընդհանրապես որոշի դուրս գալ ԱՊՀ-ից։ Այս որոշումը Ղազախստանի միանգամայն տեղավորվում է այն քաղաքականության տրամաբանության մեջ, որը սկսել է վարել Ղազախստանը։ Այն է հեռավորություն պահել Ռուսաստանից, այնքան որքան մի կողմից դա չի բերի ուղիղ արճակատման և մյուս կողմից այնքան, որ դա չի բերի Ղազախստանի համար զարգացման խնդիրներ, իսկ ինչը նշանակում է Ղազախստանի պարագայում նաև լուրջ ներքին ապակայ ունացում, և նաև չի բերի ուրեմն երկրորդային պատժամիջոցներ Ղազախստանի վրա, որոնք բխում են այն պատժամիջոցներից, որը ուղղակի պատմականորեն աննախադեպ պատժամիջոցներից, որոնք դրված են Ռուսաստանի վրա իր վարած ագրեսիվ քաղաքականության համար։ Եվ կա նաև երկրորդ հարցությունը, որ Ղազախստանը նաև իր համբավի մասին է հոգ տանում, որովհետև մենք հասկանում ենք, որ այն ամեն ինչի ֆոնին ինչը տեղի է ունենում, Ռուսաստանի մերձավոր լինելը դա ուղղակի տոքսիկ է։ Եվ այս հանրագումարում մենք ստանում ենք և հետագայում էլ ստանալու ենք այս տրամաբանության մեջ նույնանման որոշումներ։ Եվ կուզեի նաև մի կարևոր բանի վրա էլ ուշադրություն դարձնել, Ղազախստանը նավթ և գազ արդյունահանող և արտահանող պետություն է, իսկ հաշվի առնելով, որ այս պատժամիջոցների քաղաքականությունը նաև ուղղված է նրան, որ ռուսական նավթամթերքը, նավթը, գազը և նավթամթերքը ուղղակի դուրս բերվի համաշխարհային շուկայից, որպեսզի Պուտինի ռեժիմը զրկվի պատերազմը սնուցող ֆինանսավորումից, ապա Ղազախստանը չի կարող իրեն պահել որպես Ռուսաստանի կացորդ և իր վրա կրել այդ ուրեմն իրողություններից բխող ուղիղ հետևանքները։ Հետևապես այս ամենը միանգամայն տրամաբանական է։ Եվ կա ներքաղաքական խնդիրներ, այո, Տոկաևը նոր նախագահ է և ուզում է հենց այս պետական շահի վերարժևորման բազայի վրա վերամիավորել ղազախական քաղաքական էլիտան։ Եվ պատկերացրեք, որ ստացվում է, քայլերը լավ հաշվարկված են, ունեն այսպես ալգորիթմ որոշակի, և Ղազախստանը վստահությամբ նայում է առաջ, օգտվելով նաև Արևմուտքի, նաև Չինաստանի աջակցությունից։ Ղազախստանի այս օրինակին, այս համաձայնագրից դուրս գալուց դες կարող են հետևել նաև ԱՊՀ անդամ մյուս երկրները, այդ թվում Հայաստանը։ Ես չեմ կարծում, որ օրինակ է, որին պետք է հետևել։ Ուղղակի այս տրամաբանությունը, որը բերեց Ղազախստանին այդ որոշումների հետ, նույն տրամաբանությունը նաև գերիշխող է դառնում ԱՊՀ անդամ բոլոր երկրների մոտ, որովհետև բացի Բելարուսից իհարկե, որովհետև Բելարուսը ունիկալ է այն իմաստով, որ փաստորեն օկուպացված է Ռուսաստանի կողմից և վերածվել է Ուկրաինայի դեմ տարվող պատերազմի պլացդարմի, իսկ մնացած երկրներն այո ընդունել են քաղաքական որոշում չանել որևէ քայլ, որը կբերի երկրորդային պատժամիջոցների, նաև խնդիր ունեն իրենց զարգացման հետագա ուղին հարթելու, և այդտեղ այո Հայաստանը ևս բացառություն չէ։ Ավելին կասեմ, Հայաստանի համար այսօր օրվա հրամայական է այս ռուսական տոքսիկ ներկայությունից ուղղակի ձերբազատվել, որովհետև դա արգելակ է։ Ղազախստանի նախագահ Տոկաևը որոշ ժամանակ առաջ նաև հանձնարարել է, որպեսզի գազի արտահանումը Ռուսաստանը շրջանցող տարբերակներ մշակեն։ Ըստ ձեզ ինչու է այսպես սրվել նրանց հարաբերությունները, ինչու հենց այս պահին։ Ռուսաստանն իհարկե լինելով տոտալ միջազգային բոյկոտի պայմաններում իր համար այսպես ձեռքի հասանելիության
սահմաններում գտնվող երկրներին փորձում է տարբեր եղանակներով օգտագործել իր այս պատերազմի ռազմավարության տրամաբանության մեջ։ Եվ իսկ երկրներն էլ տեսնում են, որ դա ուղղակի հակասում է իրենց պետական շահին, հակասում է իրենց անվտանգության շահին, հակասում է իրենց զարգացման շահին։ Նաև այդ պետությունները որևէ շահ չունեն արճակատվելու արևմուտքի հետ, ուղղակի չունեն, ավելին շահ ունեն վերանայելու այդ հարաբերությունները, խորացնելու եւ ընդլայնելու այդ հարաբերությունները, որովհետեւ արևմուտքը դա եւ տեխնոլոգիական զարգացման թիվ 1 աղբյուրն է եւ նաեւ ամենահեռանկարային սպառման շուկա։ Որտեւ ապես մոտեցումը միանգամայն տրամաբանական է։ Իսկ ըստ ձեզ Ռուսաստանը ինչպես կարձագանքի արդեն այսօրվա իրադարձությանը եւ հնարավորությունը առավել կոշտ արձագանքելու Ղազախստանին։ Մեծ հաշվով այլևս միևնույն է Ռուսաստանն ինչպես կարձագանքի, ցանկություն բնականաբար ունի եւ շատ մեծ անհագ ցանկություն, բայց հնարավորություններ նաեւ խնդիր են։ Ի վերջո Ղազախստանը մեծ երկիր է եւ ունենալով պատերազմ Ուկրաինայում, որը շատ վատ հեռանկարներ է խոստանում Ռուսաստանին, թեկուզ հենց այսօրվա, հենց օրացույցային առումով այսօրվա այսպես համայնապատկերում երկրորդ ճակատ բացելը, դե եթե ինքնասպանություն գործել չի ուզում, թող կոշտ արձագանքի։ Իսկ հնարավոր է Ղազախստանը ավելի հեռուն գնա եւ որոշի դուրս գալ արդեն ՀԱՊԿ-ի կազմից։ Ամեն ինչ հնարավոր է։ Ի վերջո այդ ՀԱՊԿ, ԵԱՏՄ, չգիտեմ, եւալեւալ, այդ ամեն ինչը ոչ այդքան այն հռչակագրային այդ իմաստներով էր պայմանավորված դրանց ստեղծումը եւ հետագա գոյությունը, որքան որպես ինչ որ արևմուտքին ընդդեմ, հա, արևմուտքին հակառակ, դե բացում է դա պետք։ Հայաստանի դիրքորոշում ընդհանրապես այս իրավիճակում ինչպեսին պիտի լինի։ Նախ եւ առաջ Հայաստանն արդեն իսկ առաջանցիկ մի կարևոր քայլ կատարել է։ Դա այն է, որ այս աշնանից ղազախական նավթամթերքը ներկրվելու է Հայաստան եւ դա լուրջ քայլ է մեր նավթամթերքի շուկան դիվերսիֆիկացնելու ուղղությամբ։ Բացի դրանից Ղազախստանն իր կողմից լուրջ քայլեր է արել իրանական ուղղությամբ եւ նաեւ այսպես հայացքն ուղղելով դեպի հարավ։ Այդ իմաստով Ղազախստանը դառնում է չափազանց կարևոր երկիր Հայաստանի համար, իր շահերը հետապնդելու ճանապարհին որպես այսպես ճանապարհակից եւ համախոհ։ Հա, այսպես նաև այո տակտիկական առումով նաև դաշնակից եւ դա չափազանցություն չէ։ Այս ամենի համատեքստում ես կարծում եմ խիստ կարևոր է, որ Հայաստանը առաջնահերթ դարձնի ընդհանրապես իր արտաքին քաղաքական ակտիվությունը կենտրոնական Ասիայի եւ ոչ միայն Ղազախստանում, կենտրոնական Ասիայի առանցքային երկիրն է Ուզբեկստանը։ Այդտեղ մենք դեսպանություն չունենք մինչև հիմա, ինչը ուղղակի մի ճչացող սխալ է։ Ունենք դեսպան, բայց չունենք դեսպանություն, սա նորմալ չէ։ Միջդեռ տեսեք ինչ ակտիվությամբ է, ասենք, Ադրբեջանը կապեր հաստատում Ուզբեկստանի հետ, ընդ որում մի երկիր, որը ոչ ԵԱՏՄ-ի անդամ է, ոչ ՀԱՊԿ-ի անդամ։ Ու մենք խնդիր, ի՞նչ խնդիր ունենք մենք Ուզբեկստանի հետ, կամ ինչու պետք է խնդիր ունենանք 40 միլիոնանոց երկրի հետ, հա, որից մենք բազմաթիվ բաներ կարող ենք ներկրել Հայաստան եւ բազմաթիվ բաներ արտահանել Հայաստանից։ Հետեւապես այո, հիմա ժամանակն է եւ սա կարելի է որպես մի առիթ համարել և ակտիվացնել մեր արտաքին քաղաքական ջանքերը նաև այդ ուղղությամբ։ Սա չափազանց կարևոր ուղղություն է, տեսեք,
Թուրքիայի եւ Ադրբեջանի ակտիվությունն այդ տարածաշրջանում թյուրքական, այսպես ընդհանուր բազայի վրա մեզ պետք է նաեւ հուշի, որ բայց մենք ինչ խնդիր ունենք կենտրոնական Ասիայի որևէ երկրի հետ։ Մենք այստեղ մեր քաղաքական ակտիվությամբ, այո, մենք պետք է նպաստենք դրան, որ այդ համաթյուրքական միավորումները չդառնան Ադրբեջանի համար հարթակ այլ երկրներում հակահայկական տրամադրություններ գեներացնելու համար։ Եվ ես ելեմ ասում, ես ուղղակի զարմանում եմ, ոնց մինչև հիմա մեր դիվանագիտությունն այսքան պասիվ է իրեն պահում այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։